Alô? Alô? Անջատեց? Աստված իմ, ես հիմա կխելագարվում եմ. Ես արդեն քիչ-քիչ խելագարվում եմ. Դսսում ես մարդը. Ես զգում եմ, որ ինձ հետևում են. Այո, ինձ հետևում են. Աստված իմ, ամեն ինչ շատ լավ է. Ինձ ծաղիկներ են ուղարկում, կոնֆետներ, բայց ես չեմ ուզում, Աստված իմ, ես չեմ ուզում, ես իմ գարիկին եմ սիրում, ես իմ գարիկին եմ սիրում, ինձ այլևս ոչ մեկ պետք չէ, պետք չէ. Արտակարգ, ապրես. Համովեր? Ուհ։ Ուրախ եմ, որ քեզ դուրեկա։ Ասա Արսեն ես ուզում։ Բարև։ Բարև, ո՞նց ես։ Լավ եմ։ Գիտեմ, որ նորապսակ մարդուն լավ չի առավոտ զանգել, բայց… Ա, երևի, որ ես միշտ խմում եմ ու անհամ բաներ եմ անում, դու էլ հերթական անգամից ուզում ես փրկես, զանգելիս իմանաս ո՞նց եմ։ Արտուր, ինձ շատ ես խոսում։ Ա, ուզում ես համոզվես, որ անհամ բաներ չեմ արել ու հանգիստ կնես քո գործերով։ Դե լավ, ո՞նց տեսնում դրամատրությունը դաղա։ Էհ, Խարշ ջան, ի՞նչ անեմ։ Էդ էլ իմ թերությունն է։ Չէ, չէ, դուք անուշար եք։ Ասա թող գա սուրճում ենք։ Ահա, Արս անիտան քեզ հրավիրում է սուրճի։ Չէ, Արջան, մերսի, դուք խմեք։ Արս արի։ Չէ, չէ, հետո կխոսենք։ Դուր հեռա խոսենք։ Իրոպե։ Բարև, Արսեն։ Ուրեմն ես հիմա էլ չեմ լսում, դու ինչ ես ասում, սուրճը դնում եմ, դու գալիս ես սրճենք, լավ։ Էլ չեմ լսում, ինչ ես ասում, հեռախոսը դնում եմ։ Ես սեղանը հավաքեմ ու գնամ սուրճը դնեմ, մինչև Արսենը կգնա։ Լավ։ Արս։ Արս։ Քո բոլոր ընկերներն ու բարեկամները ինձ շատ են սիրելու, ավելի շատ, քան առաջ։ Ամեն ինչ անելու եմ, որ դու անընդհատ տուն գալու առիթ ունենաս։ Ոչինչ, եթե պետք է, ես արհեստական ջերմընտանիք կստեղծեմ, թող այդպես լինի։ Հետո դու ինքդ էլ չես հասկանում, որ տուն գալն իմ կողքին լինելը քեզ համար սովորական է դառնում։ Ես ամեն ինչ անելու եմ, ամեն ինչ, բայց դու իմն ես լինելու, իմ ամուսինը։ Ալո։ Ո՞ր ես, Լուս։ Դեռ չեմ կարող ասել։ Լուս, զանգում եմ, չես պատասխանում։ Մի քիչ զբաղված էի։ Ինչո՞վ ես զբաղված։ Ժամը 6-ին դուրս կգաս տանից, կնես տես տաքսի ու կզանգես ինձ, լավ։ Կինո ես տեսել։ Չէ։ Մետ ինչ գաղտնի բաներ ես անում, մատ նորմալ ասա հասկանամ։ Ասում եմ անակնկալ եմ։ Լավ, Լուս, մենք պետք է խոսենք։ Հերիք, հանույն բանը ասես, կհանդիպենք, կխոսենք։ Բայց… Բայց ինչ, եթե ուզում ես ինձ ամուսնության առաջարկանել, համաձայն եմ։ Լուս… Ուրիշ ինչ լուրջ թեմա պետք է լինի, կարող ասել ես, որ բաժանվում ենք, հմ։ Լուս, քեժվել ես։ Բայց ինչ կա, ուրեմն ժամը 6-ի։ Ոնց որ հատուկ անես, Լուս, ես տրամադրվում եմ, որ քեզ ասեմ, ես ունենց ուրախ ես այսօր։ Մեն ընտանեկան արտադրանքից։ Շատ համեղա, շնորհակալություն, մեկ էլ մի պատմություն եմ ուզում պատմեմ։ Փոքր ժամանակ սովորություն ուներ, որ Ռոզանը
մորայն էր պատրաստում, գնում էր թաքուն, վերցնում էր ուտում էր, հետո ոնց էր բռնվում, ստեղ կրեմներ էր կպացնում, չէր մաքրում։ Հա, մորանում էր ստեղ էր, չէ։ Շատ համեղա, Արթուր ջան, շատ լավ ես պատրաստել։ Արս, կարող ես հաճախ գալ մեզ հյուր։ Շնորհակալ եմ Անիտա ջան։ Անպայման արի։ Ներողություն։ Արսեն։ Լսում եմ, պարոն Գրիգորյան։ Նարեի տան համար ինձ հիշեցրու, մոռացել եմ։ Նարեից տան համարը։ Այո։ Ո՞ բան չի եղել, պարոն Գրիգորյան։ Հեռախոս անջատված է, ուզում եմ խոսել հետ։ Հենց հիմա հեռախոսիս մեջ նայեմ ու զանգեմ ձեզ։ Լավ։ Այդ ինչ-որ բան ուզես։ Չէ, շնորհակալություն։ Հա, լուս, հիմա արդեն ավելի լավ է, քնածը։ Դե լավ է, մամ ջան։ Իսկ դու։ Մամ, ես մի քիչ ուշ կգամ, հա։ Մի քիչ։ Դե Սաշի հետ եմ։ Լուսինե, երբ կգաս։ Ժամ ասեմ։ Ոչ, ժամը մի ասա, ուղակի մի ուշացի։ Մամ, բայց… Լավ, զանգում են, ես հետո քեզ կզանգեմ։ Ալո։ Բարև ձեզ, տիկին Արմինե։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ոչինչ, նորմալ։ Ես Նարեին եմ զանգում ու… Նարեն տանն է, քնած է հիմա, երևի հեռախոսն է անջատել։ Լավ է։ Մի քիչ հիվանդ է, բայց հիմա արդեն լավ է։ Ինչ է եղել։ Գիշերը տաքությունը բարձրացավ, ես տանը չէի, բայց հիմա արդեն ոնց որ թե էլ չի ջերմում։ Լուրջ բան կա։ Ոչ, կարծում եմ, որ լուրջ բան չկա, մրսածության նշաններ համենայն դեպս ընդհանրապես չկա։ Այ քեզ բան, էլ ինչից կարող է ջերմությունը բարձրանալ։ Գիտեք, հարցն այն է, որ Նարեն երբեք իր զգացմունքները ցույց չէր տալիս, երբեք ցույց չէր տալիս ու հիմա էլ չի արտահայտվում։ Ինչ որ ապրում եմ միշտ ներսում, նույնիսկ երբ հայրը փոքր ժամանակ գնում էր գործողման, Լուսինեն հոր հետ խոսում էր հեռախոսով, Նարեն չէր մոտենում հեռախոսին, ընդհանրապես չէր խոսում հոր հետ, իսկ հետո տեսնում ենք, որ ջերմություն ունի։ Կարոտից։ Հա, կարոտից, նա իր ապրումները երբեք ցույց չի տալիս եւ դա նրա վրա շատ վատ է անդրադառնում։ Մեղադրանքի նման հնչեց։ Չեմ հասկանում, ի՞նչ։ Ոչ մի բան, ես գալիս եմ։ Կանչում եմ, ես գնամ։ Արդեն լսեցինք, որ պետք է Գրիգորյանին տանես աղջկա մոտ։ Ո՞ բան չի եղել, Արշան, ինչ-որ մեկը հիվանդ է։ Հա, Նարեն, բայց գնամ, գնացի, մերսի շատ։ Ճանապարհ եմ գալ։ Ստեսյուն, Նարեն։ Ստեսյուն։ Գնացի, Արշան։ Լավ, աղբեր, ես կզանգեմ։ Ես դուրս եկա արդեն, Անիտա։ Ո՞ր։ Գործերով։ Ինձ թվաց, թե դրամատրությունը փոխվեց։ Չէ, քեզ թվաց, ամեն ինչ նորմալ է, ոչինչ էլ չկա։ Ուղղակի պետք է դուրս գամ գործերով։ Կզանգես օրվա մեջ։ Այ, իհարկե։ Խնդրում եմ, ճաշին տուն գաս, լավ։ Անիտա, փորձեմ, բայց ես դուրս եմ գալիս գործերով, պետք է հասնեմ ամեն ինչ կազմակերպեմ։ Միայն թե նեղանալ չլինի, շատ հնարավոր չկա։ Դուրս եկա, պաչեմ։ Դու կգաս տուն ճաշին, խոստանում եմ, կտեսնենք։ Ալո։ Տիկին Արմինե։ Այո։ Ես չեմ կարողանում գալ, շտապ մեկնում եմ։ Մեկնում եք։ Այո, շտապ գործ է, նախարարի կարգադրությունն է, հենց հիմա մեկնում եմ։ Եթե կարելի է, հեռախոսը Նարեին փոխանցեք, գոնե երկու բառ խոսեմ։ Լավ, հիմա կտեսնեմ, եթե Արթուն է։ Խնդրում եմ, չարթնացնեք, եթե քնած լինի։ Հիմա,
Հիմա կնայեմ։ Էլ չեմ ուզում արդրդ, չեմ ուզում կամ։ Ich muss mich nicht dazu machen.